Իշխող կոալիցիան մերժեց խորհրդարանական գազային հանձնաժողով ստեղծելու ոչ իշխանական 4 խմբակցությունների նախաձեռնությունը։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի կոչին հանրապետականն ու օրինաց երկիրը չարձագանքեցին։ Սա հնարավորություն է եւ ՀՀ կառավարությանը եւ բոլոր պատասխանատու արմիններին ցույց տալ, որ պետք է պետականության նկատմամբ վերաբերվել պաշտպան ձևի։ Եվ ես կոչում անում սա նկատի ունենալ։ Գալուստ Սահակյան, հիմնականում զազրախոսություն անցանքի մեջ մեղադրանքներ, առավել ևս հիմա սկսել են մեր փոխարեն մտածել։ Մենք գիտենք ինչ ենք անում, մենք մեր պատասխանատվության դերն ենք, այն բոլոր խնդիրները, որ հասարակության մեջ կառաջանան, մենք պարտավոր ենք և կպատասխանենք։ Քրեական ծում 44 դեմ 8 ձեռնպահ 3 որոշումը չի ընդունվել։ Նախաձեռնողները հայտարարեցին, որ հանրապետական իր քվեարկությամբ ապացուցեց թաքցնում է հանցավոր գործարք։ Խորհրդարանական ոչ իշխանական ուժերը, Բարգավաճ Հայաստանը, Ժառանգությունը, Հայազգային կոնգրեսն ու Դաշնակցությունը ուզում էին առաջարկվող հանձնաժողովի միջոցով ստանալ մի քանի հարցի պատասխաններ, ինչպես է գոյացել 300 միլիոն դոլար պետական պարտքը, որի դիմաց ռուսական կողմին է փոխանցվել հայ-ռուս գազարտում Հայաստանի կառավարության վերջին 20% բաժնամասը, ինչու է Հայաստանի սահմանին 159 դոլար արժեցող գազը բնակչությանը 380-ով հասնում, ինչու կառավարությունը երաշխավորեց, որ մինչև 2044 թվական ռուսական գազ կգնի միայն Գազպրոմից։ Խորհրդարանական քննարկումների ժամանակ ոչ իշխանական ուժերը հայտարարում էին, թե խախտվել է սահմանադրությունը։ 2011-ից կառավարությունը պետական պարտք է կուտակել, որևէ տեղ այն չարտացոլելով, անգամ այս տարիների պետական բյուջեի նախագծերում։ Հիմնական արձադրումները, թե ինչպես է գոյացել 300 միլիոն դոլարի պարտքը, և ինչպես է գոյացել սակագինը 380 դոլարի համարժե դրամով, պատասխան չստացան։ Դեմ քվեարկելով այս նախագծին մենք ուղղակիորեն կամ անուղղակիորեն պատասխանատվություն ենք վերցնում թաքցնել բոլորիս համար արդեն այս 8 գործարքը։ Գազային համաձայնագրերին վերաբերող ոչ իշխանական ուժերի բազմաթիվ հարցեր 3 խորհրդարանականներն անպատասխան թողեցին, հայտարարելով, թե ազգային ժողով է գալու հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը, նրան էլ պետք է ուղղել այդ հարցերը։ Հայկից Արամ Մանուկյանը այսօր փորձեց հանրապետականների խորհրդից օգտվել, բայց ապարդյուն։ Ի պատասխան նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հարցի, Նազարյանը միայն ասաց, այն էլ իրեն ապահովագրելով, թե իր ունեցած տեղեկություններով Հայաստանը այս պահին գազի նոր պարտք չի կուտակում։ Տեղեկացնեմ, որ գազային հանձնաժողով ստեղծելու ոչ իշխանական ուժերի նախաձեռնությունը թեև տապալվեց, բայց քվեարկության արդյունքները ՀՀԿ խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանին չբավարարեցին։ Վաղ առավոտից միմիայն այդ քվեարկության համար խորհրդարան եկած որոշ հանրապետականներ ուղղակի չմասնակցեցին քվեարկությանը, որոշներն էլ ձեռնպահ մնացին, չնայած դեմ քվեարկելու խմբակցության հստակ որոշմանը։ Գրանց վերսական քվեարկությանը չեն մասնակցել երգչուհի Շուշան Պետրոսյանը, գործարար Մանվել Բադեյանը, հիմնականում աղմկահարույց պատմությունների կենտրոնում հայտնվող Մհեր Սեթրակյանը, ժակ կուսակցության նախագահ Սպարտակ Մելիքյանը։ Ձեռնպահ են քվեարկել գործարար Գարեգին Նուշիկյանը, նախագահի նախկին օգնական Լևոն Մարտիրոսյանը, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի փեսան Արթուր Գևորգյանը։